Նարինե Աղաբալյանը ներկայացրել է 2020 թվականի գիտական, գիտատեխնիկական և նպատակային ծրագրերը, 14 գիտական թեմաներ է նորակարգում ընդհանուր 38 միլիոն դրամ ֆինանսավորմամբ։ Նախագահը կարևորում է, որ թեմաները լինեն գործնական և ենթադրեն կոնկրետ արդյունք։ Արհեստագործական ուսումնարանի հետ կապված ես արդյունքները ավելի քան շոշափել եմ համարում, որտեղ տեղերում տեսնում եմ արդեն այդ երիտասարդներին, ովքեր ավարտել են այդ հաստատությունը, և միանգամից ներգրաված են տնտեսության տարբեր ոլորտներում իրենց մասնագիտական կարողություններով ծառայություն են մատուցում։ Ես կուզենայի, որ այդպիսի շոշափելի արդյունքներ ունենայինք նաև մյուս հաստատությունների հետ կապված։ Մեր հիմնական խնդիրը գիտական արդյունքի առևտրայնացմանն է վերաբերում և գիտություն, տնտեսություն կապի բացակայությանը։ Այդ ուղղությամբ ևս աշխատանքներ տարվում են և նախատեսված են քննարկումներ։ Ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացման ծրագրում էական փոփոխություններ չկան։ Աջակցության տարբերակներն ու ակնկալիքները նույնն են։ Ուշադրության կենտրոնում կլինեն օլիմպիական մարզաձևերը։ Առողջապահության պետական նպատակային ծրագրերում ևս էական փոփոխություններ չեն նախատեսվում։ Կպահպանվեն արդեն ձևավորված ուղենիշները, կավելանան դրանք իրագործելու հնարավորությունները։ 2020-ը կարող է նորություններ ապահովել ծննդոգնության ոլորտում։ Մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնը կվերանորոգվի։ Չենք սպասում նոր մասնաշենքի կառուցմանը, հիմնական պատճառները այդ է, և ձեր հանձնարարականով քաղաքաշինության նախարարությունը հետ ծննդյան բաժանմունքը շուտով կավարտի վերանորոգումը։ Աշխատանքի սոցիալական հարցերի և վերաբնակեցման նախարար Սամվել Ավանեսյանը հաշմանդամների սոցիալական պաշտպանության և զբաղվածության կարգավորման տարեկան պետական ծրագրերն է ներկայացրել։ Նախագահ Սահակյանը գործազրկության պաշտոնական մակարդակը 2.4%-ը արժանահավատ չի համարում։ Անհրաժեշտ է այնպիսի մեթոդաբանություն կիրառել, որ ռեալ պատկերն արտացոլվի և հիմք դառնա այդ ոլորտում արդյունավետ պետական քաղաքականության համար, նախագահի հանձնարարականն է։ Մի քանի անգամ ավելի նախընտրելի եմ համարում իրական վիճակը փաստելու և դրա շուրջ մեր աշխատանքները ցավալելու, քան փորձեր կատարելու այդ, եթե դա ծանր վիճակի հետ կապված, ասենք ինչ-որ տեղ շրջանցելու այդ ծանր վիճակը, արհեստական բնութագրություններ վերելու։ Փոքր և միջին ձեռնարկատիրությանը պետական աջակցության ծրագրերում ևս էական փոփոխություններ չեն կատարվել, հիմնական ուղենիշները պահպանվում են։ ՓՄԶ սուբյեկտներին աջակցության համապատասխան ենթակառուցվածքների պահպանում և ամրապնդում, ՓՄԶ սուբյեկտներին ֆինանսական և ներդրումային աջակցություն, ՓՄԶ սուբյեկտների արտադրական հզորությունների վերազինման աջակցություն, փոքր միջին ձեռնարկատիրության սուբյեկտներում նորարարությունների և ժամանակակից տեխնոլոգիաների ներդրման աջակցություն, փոքր միջին ձեռնարկատիրության սուբյեկտների կողմից թողարկվող արտադրանքի մատուցվող ծառայությունների արտահանման և շուկաներում առաջմղման աջակցություն։ Նախագահին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աճի տեմպը չի բավարարում, ակնկալիքներն ավելին են։ Առաջի քայլերը իրականացնելուց բոլորս մեկը մյուսի շնորհավորում ենք մեր տաղանդավոր երեխաների հայտ գալու հետ կապված։ Հետո մենք տեղեկացանք, որ նրանք բազմաթիվ մասնավոր հատվածում պատվերներ են կատարում ասիական երկրներից և այլն, հիշում եմ այդ ամբողջը։ Եվ չեմ համարում, որ այս ընթացքը այդ սկզբնական շրջանի համեմատ բավարար է, անբավարար եմ համարում, ամենայն պատասխանատվությամբ։ Ոլորտում լրացուցիչ ուսումնասիրություններ կազմակերպելու հանձնարարական ստացավ պետական նախարարը։ Ոստիկանության պետը Հանրապետությունում թմրամոլության և թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի տարեկան ծրագիրն է ներկայացրել։ Լևոն Մնացականյանի ներկայացմամբ կառավարությունը նաև ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնի օպերատիվ քարտադրանը ձևավորելու և տեղեկություններ տրամադրելու կարգն է հաստատել։ Մեկ այլ փոփոխություն անձնագրերի տրամադրման գործընթացն է պարզեցնում։ Վլադիկ Խաչատրյանը փրկարարական ծառայության կանոնակարգի նախագիծն է ներկայացրել։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենի ներկայացրած վերջին հարցը արդիական է, հատկապես մոտեցող ամանորին ընդառաջ, և կարող է հետաքրքրել պայթուցիկների և հրավառությունների սիրահարներին։ Վաճառքի և կիրառման հարցում հսկողությունը խստացվելու է, այդ նպատակով մի շարք օրենքներում փոփոխություններ են նախատեսվում։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Մհեր Մկրտչյան, օր